Բարև ձեզ արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, ձեզ հետ եմ ես Բորիս Մուրազին, այսօր ես զրուցում եմ ազգային ժողովրդարական Բևեռի խորհրդի անդամ Արա Պապյանն հետ, բարև ձեզ պարոն Պապյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Մինչև Հայաստանի շուրջ, Հայաստանում տեղի ունեցող զարգացումները մասին խոսել, ես խնդրեմ ասել, խոսեք ձեր հոկտեմբերի 1-ի հրավիրած հանրահավաքի մասին, որքանով որ ես հասկացա, այնքան էլ մարդաշատ չէ, այսինքն սա ինչ է նշանակում, ձեր առաջ քաշած օրակարգը հանրային լայն աջակցություն չունի, թե այլ պատճառներ կան։ Գիտեք, գնահատական տալու համար պետք է որոշենք, որ նա չափորոշիչ է։ Հիմա այնքան էլ մարդաշատ չէ, ինչի համեմատ։ Սա է կարևոր, այսինքն հիմա ինչ որ բաներ տեղի են ունենում երթեր, քայլերթեր, հանրահավաքներ, դրանց համեմատ ավելի քիչ էր, իհարկե ոչ։ Դե ասենք դրանից առաջ Քոչարյանը երթեր արել, այո, երբ որ 12000 մարդ էր մասնակցել։ Այո, մեկ անգամ։ Մեր խնդիրը այդպես չի։ Մեկ անգամ կարելի է 12000 հավաքել, մեր խնդիրը այդպես չի։ Մեր հանրահավաքների խնդիրը իրազեկման եւ քաղաքական կամքի դրսեւորման համար են։ Իրազեկումը այն բոլոր տեղի ունեցող բացասական զարգացումների հնարավորությունները եւ դրանով հանդերձ նաեւ քաղաքական կամքի դրսեւորում ներսի եւ դրսի համար, որ կան Հայաստանում ուժեր, կազմակերպված քաղաքական ուժեր, որոնք դեմ են այս օրակարգին, իշխանության օրակարգին, որտեղ շատերին թվում է, որ երկրի ներսում միայն այն ուժերն են, որոնք հանդես են գալիս Կրեմլի պատվերով եւ Կրեմլի համար։ Մենք այդ քիչ ուզեցինք, որ ոչ։ Հետո չպետք է մոռանալ, որ այդ օրը անձրև էր։ Եթե անձրևի ժամանակ 3000 մարդ ունես փողոցում կանգնած, ավելին ասեմ, մոտ ժամանակից ձյուն է արդեն սկսելու գալ։ Չէ, ձյունը ուրիշ է, ձյունին մարդիկ գալիս են, բայց երբ որ անձրև է գալիս եւ քաղաքում լիքը ջրափոսեր է լինում, հատկապես այդ ժամանակ դժվար է։ Ավելին ասեմ, ինձ մարդիկ զանգահարեցին, որ եկել էին ուշ էին հասել, պարզապես այն պատճառով, որ քաղաքային տրանսպորտը եւ փողոցները խիստ խճողված էին այդ օրը, որտեղ միշտ երբ որ առանցին անձրևը կամ ձյունը գալիս է, խնդիրներ առաջանում։ Բայց նորից եմ կրկնում, այստեղ քանակի խնդիրը չի։ Այստեղ այն ուղերձն է, որը մենք հետեւողականորեն փոխանցում ենք մեր ժողովրդին, երկրի ներսում, երկրի դրսում, ինչպես նաեւ մեր համակիրներին, համախոհներին եւ դաշնակիցներին։ Շատ լավ, պարոն Պապյան, Իդեպ ասեմ, որ մենք հոկտեմբեր 15-ին էլի պիտի անենք եւ այդպես շարունակական եւ կարծում եմ կամաց-կամաց մարդիկ ավելիով կգան։ Ադրբեջանի նախագահը խոսեց օրես նրա մասին, որ հանկարծ հայերը, հայաստանցիները չփորձեն մտածել ռևանշի մասին, նրանք ովքեր կմտածեն նրանց գլուխները կկոտրվի, հեսա ցիտում եմ իր խոսքը։ Դրանից հետո հայտնի դարձավ, որ դուք հիշում եք շաբաթներ առաջ Մուրադովի ինքնաթիռով գնաց Բաքու, դատարկ եկավ, իշխանությունները հայտարարեցին, որ գերիներ են բերվելու, հետո պարզվեց, որ գերիներ չեն բերել։ Ծնողներից մեկը բացահայտել էր, որ իրականում գերիների դիակներ են բերել, ընդ որում գլխատված, ներքին օրգանները հանված։ Այս վերաբերմունքը, որ կա հայ զինվորների նկատմամբ, այս վերաբերմունքը Ալիևի, որ կա հայ ժողովրդի նկատմամբ, սրան զուգահեռ Փաշինյանը ինչ-որ համագործակցության ձեռք է մեկնում, քարտեզներն է առաջարկում տանել, որպեսզի գերիներին բերի։ Սա ինչ է նշանակում, արդյոք սա նվաստացում չէ։ Սա նաև նշանակում է, որ Փաշինյանը, չգիտեմ, վախենում է Ալիևից կամ նրա ենթակայության տակ է գտնվում, կամ իրեն աջակցող ուժերի ենթակայության տակ է գտնվում։ Ինչու է գնում այս ճանապարհով։ Նախ ասեմ, որ գերիների վերադարձը դա ըստ միջազգային օրենքի, Ժնևի տարբեր կոնվենցիան, դա անվերապահ պարտավորություն է, այսինքն զինադադար կնքելուց հետո բոլոր գերիները պիտի վերադարձվեն։ Ինչքան էլ անգրագետ է կազմած այդ փաստաթուղթը, որը Նիկոլ Փաշինյանը ստորագրել է հայտարարությունը, այսինքն այնտեղ չկա վերջնաժամկետ գերիների վերաբերյալ, ի տարբերություն անգրագետը դիտմամբ։ Ես կարծում եմ անգրագետա, որովհետև դիտմամբը որն է, եթե Նիկոլ Փաշինյանը պնդեր, որ Պուտինը պիտի ժամկետ ավելացնի, Պուտինը պիտի դեմ լիներ դրան, իհարկե ոչ, որովհետև այդ ժամանակ դա դիտարկում էր մանր հարց։ Հիմա է մեծ հարց, բայց այդ ժամանակ մեծ հարցը այդ հողեր տալն էր եւ այլն։ Այդ ժամանակ կարելի էր տալ։ Ինչ վերաբերում է Ալիևի այդ խորտանքներին, տեսեք, մեր իշխանությունները
Դրա շուրջ պիտի իրենք մեծ աղմուկ բարձրացնեին, որ միջազգային տարբեր կառույցների ուշադրությունը գրավեին, որովհետև դա հստակ ահաբեկչական, այսինքն ահաբեկող հայտարարություններ չէ, ինչ ասում գլուխները կջարդեն, այն էլ Հայաստանի մեջ, որ նշենք ասենք ինքնիշխանություն, այսինքն վաղ կարող է մտնի մեկը Երևան, թաքուն, չգիտեմ, այն մարդկանց ովքեր դուրը չեն գալի Եվին, չգիտեմ, սպանեն, փախցնեն եւ այլն։ Բայց մենք էլի որևէ բան տեղ չդրեցինք։ Ես կարծում եմ, որ այստեղ տարբեր գործոններ կան։ Հիմնական գործոնն այն է, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր շրջապատը ուզում է ամեն գնով իրենց բառերով ասած այդ խաղաղության օրակարգը մեջտեղ բերեն, խաղաղության օրակարգը չի լինում ամեն գնով։ Խաղաղության օրակարգը լինում է, երբ որ շահագրգռություն կա երկու կողմերից։ Մենք այդ շահագրգռությունը չենք տեսնում Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից։ Միայն գերիների հարցը չի, տարբեր 7 համատեղ զորավարժություն են արել 1 ամսվա ընթացքում։ Դա ինչ խաղաղության օրակարգ է։ Արդեն մոռացել ենք, չէ՞, որ Ադրբեջանը մտել է Սևլիչ, մտել է վերին շորժ այդ հողատարածքները, պիտի հասկանանք, որ կա հոգեբանություն եւ այդ թուրք-ադրբեջանական հոգեբանությունը հետեւյալն է, զիջումը դա թուլության նշան է, իսկ եթե կա թուլություն, պետք է ամեն ինչ անել, ավելին Ադրբեջանի պաշտպանության նախարար Հասանովը որս հայտարարել էր, որ հայաստանցիներն այնքան վախկոտ են, որ իրենք առանց ռազմական գործողություն կարող են մտնել ցանկացած տեղ եւ մնալ այնտեղ Հայաստանում։ Դա ասում է ելնելով այն փորձից, ինչ որ ունի վերջի ամիսների ընթացքում, բայց դա վախկոտության ցուցանիշ չէ, այլ հրամանի ցուցանիշ է։ Մենք գիտենք, որ մեր զորքերին տրված է հրաման չդիմադրել, չկրակել, որովհետեւ ընդհանուր վախ կա, որ կարող է դա նոր պատերազմը հրահրի։ Բայց հարցը հետեւյալն է, պատերազմները չեն լինում այդ մանր միջադեպերից։ Պատերազմը լինում է այն ժամանակ, երբ որ ռազմաքաղաքական հավասարակշռությունը խախտվում է։ Հիմա ուրեմն որ մենք չենք ուզում, որ պատերազմ պիտի վերականգնենք այդ հավասարակշռությունը։ Դրա համար էլ մենք հանդես ենք գալիս նոր դաշնակիցների, նոր հարաբերությունների ստեղծման օգտին, այդ թվում նաև Ադրբեջանի դեմ պատժամիջոցների կիրառման։ Հիմա, երբ որ նույն Ադամ Շիֆը Միացյալ Նահանգների կոնգրեսում հարց է բարձրացնում հետաքննելու Ադրբեջանի կողմից իրականացրած ռազմական հանցագործությունները, դա լծակ է, ինչքան էլ որ Ալիևը ասի, որ արհամարում եմ եւ այլն, որովհետեւ Միացյալ Նահանգները կարող են, այսինքն Սենատը կարող է պարտավորեցնել գործադիրին, օրինակ համար սառեցնելու շատ ծրագրեր, այդ թվում նաև ֆինանսական միջոցներ, եթե նույն Սենատը կարողանում, ասենք, Գազպրոմի նման ընկերության դեմ պայքարել կամ չգիտեմ Ռուսաստան դեմ, հաստատ կկարողանա դա անել։ Ուղղակի ես չեմ տեսնում որևէ քաղաքական կամք եւ ծրագիր մեր իշխանությունների կողմից ինչ որ հարցով դիմադրելու։ Ընդհանուր մենք վերադարձել ենք այն տխրահարչակ սկզբունքին, Տևոն Տեր-Պետրոսյանն էր ձևակերպում, որ մեր ուժը մեր թուլության մեջ է, որը ավելի բացեց նույն Նիկոլ Փաշինյանը, որ եթե մենք չենք ընկալում որպես թշնամի նրանց, մեր վերաբերմունքը նրանց նկատմամբ թշնամական չի, ուրեմն ինչու պիտի նրանք մեր նկատմամբ թշնամի լինեն, բայց որը շատ սխալ մոտեցում է, որտեղ նրանք այսպես թե այնպես ունեն իրենց ազգային շահ, իսկ մեր գոյությունը ինքնին, այստեղ ոչ միայն պետական գոյություն, այլ համահավաք գոյությունը թուրք-ադրբեջանական շահերին դեմ է եւ իրենք ամեն ինչ անելու են, եթե անգամ խաղաղության պայմանագիր էլ ստորագրվի, եթե մենք տանք ինչ որ իրանք ուզում են, միևնույն է իրանք ամեն ինչ անելու են հայերի գոյությունը այստեղից վերացնելու։ Դա միանշանակ է։ Դա չեն գիտակցում իշխանությունը։ Գիտակցում են, բայց դա ոչինչ չանելը ցեռ է տալիս։ Այսինքն հարմար է իշխանություն ենք պահում, ստանում ենք մեր բաները, աշխատավարձ, պարգևավճար, հիմա արդեն իրանց բաները, այդ ֆիթնես կլաբների փողերն էլ պիտի հարկատուները տան, վաղը մի հատ որոշում կընդունեն, որ չգիտեմ գիշերային այցերի փողերն էլ պիտի տան, իրանք իրենց համար ապրում են, դե հիմա գիտակցենք, չգիտակցենք, այսինքն երկիրը կլինի 40,000, 28,000 թե 18,000, մեծ առումով եթե իշխանությունը չի մտածում երկրի ճակատագրի մասին, ոչ մի տարբերություն չկա, բավարար փող թալանելու եւ ապրելու համար երկիրը միշտ կունենա։ Դուք կարծում եք թալանով են զբաղված։ Միանշանակ, եթե մի քանի անգամ ավելացել է մեկ անձից կատարված գնումներից, դա պաշտոնական տվյալներ է, դա ինչի ցուցանիշ է, դա հսկայական կոռուպցիոն ռիսկեր է պարունակում։ Այդ տենդեր հասկացությունը ստեղծվել է, որ իբր թե դրա խուսափի։ Այդ տենդերների մեջ էլ եթե շահում են պաշտոնյաների եղբայրներն ու հարազատները, որոնք նոր
ստեղծած հիմնարկություններ են, դա էլ դրա վկայությունն է, այսինքն որ այդ կոռուպցիան կա, երբ որ մենք տեսնում ենք, որ տեղի ունենում բաներ խիստ կասկածելի այսպես տնտեսության մեջ օրինակի համար տեսեք հիմա այս ասֆալտի գովքն են անում էլի հասկանալի է ասենք այդ գյուղի ճանապարհն ասֆալտում են բայց երբ որ այդ գյուղում այսինքն խմելու ջուր չկա այստեղ առաջնահերթություն կամ անվտանգության խնդիր կա կամ նույն այդ բանակի խնդիրները որոնք կա օրինակ կարդում ես ինչ որ միջոցառում պիտի հա գուցե փոքր գումարաբան չունեմ ասել ինչ որ 35 միլիոն դրամ որը 70-80 հազար դոլար է ինչ որ մի հատ ինչ էր վարչապետի ինչ որ մի հատ մրցույթի համար այնտեղ պիտի վազեն թե ինչ պետք է ախր այդ 70-80 հազար դոլարով կարելի էր 2-3 դիրք քիչ թե շատ այսինքն 10-15-20 հազար դոլար ծախսելով կարգի բերել այդ զինվորներն այսօր վրաններ չունեն այսինքն գիտեք տպավորությունն է որ մեր իշխանությունները այլ երկրի իշխանությունն են մի կողմից իրենք ասում են մենք զիջումների պիտի գնանք որտեղ պարտվել ենք բայց մյուս կողմից իրենք քալեր չեն անում որ այդ պարտությունը չկրկնվի նաև այդ պարտության հետևանքները մեղմվեն ինչ նշանակում պարտվել են մենք միլիարդավոր դոլարների զենք զինամթերք ենք թողել թշնամուն այդ ամբողջը պետքա վերականգնել այդ կայազորներ ենք թողել դիրքեր ենք թողել որոնք տասնամյակներով միլիարդավոր դոլարներ ենք ծախսել դե լավ հիմա միլիարդներ չունենք չենք ծախսում բայց գոնե միլիոններ կարելի է ծախսել ընտանիքը ոնց է կառավարվում ասենք մարդ ինչ է անում ասենք հայտնվում է ինչ որ մի հատ իրավիճակի մեջ ծայրահեղ ասում է դե լավ էս բոլոր մյուս հարցերը դնեն մի կողմ ծնունդա կնունքա չգիտեմ ճոխությունա վայ որոշել ենք նոր կոմպյուտեր առնել նոր ավտո դնենք մի կողմ այսօր խնդիր ունենք այսինքն չգիտեմ մեր հարազատը մեր զավակը հիվանդ է այսինքն պիտի բուժենք կամ ինչ որ չգիտեմ տանիքն է քանդվում տանիքը պիտի ամրացնենք այդ ծավալ պետությունն էլ նույնն է այսինքն պետության մոտեցումը պիտի լինի առաջնահերթություն բայց քանի որ մեր խորհրդարանը զուտ կամակատար է Նիկոլ Փաշինյանի անձնական ցանկություններն իրականացնելու համար մենք իբր խորհրդարանական պետություն ենք ստեղծում որ խորհրդարանը վերահսկեր գործադրին բայց մեր մոտ ստացվեց որ այդ խորհրդարանը զուտ ածանցյալ մարմին է այն էլ հեշտ կաշառվող այս բոլոր պարգևավճարները այս բոլոր ֆիթնես վճարումները այս բոլոր գործողությունները դա կաշառ իհարկե կաշառք է եթե հիմնավորում չկա ինչու պիտի 20 падգամավոր օրինակի համար գնա Մոսկվա երբ որ մենք նախորդ տարին ասենք 3-4-ն է եղել ասենք դրա իմաստը որն է քառապատկել եւ հնգապատկել այսինքն ինչա 4 հոգին բավարար խելք չունեն կամ բավարար կարողություն չունեն բանակցությունները վարել այսինքն այդ շատ կարևոր հարց է մենք արտգործնախարարությունում եմ աշխատել ենք նախարարի հետ 2 հոգով կամ 3 հոգով գնում էինք 4-5 երկիր բանակցում ենք հսկայական խնդիր կար 2-3 հոգով տեղերելում նախարարը մենակ էր գնում այսինքն ինչ ա եղել քիչ է 20 հոգով գնում կարելի որ մեկը բացատրի ինչ է սրա իմաստը ասածս հետեւյալն է մենք չենք տեսնում սրտացավ մոտեցում ժողովրդի ցավակված հարկերի ծախսելու ժամանակ սա շատ կարևոր հանգամանք է եւ այստեղ ամենամեծ ժողովուրդը դժգոհ չի պարոն գիտեք ժողովրդի մեծ մասը չի հասկանում բյուջեի ծախս եւ այլն իրանք հետո այս փաստեր ես որ ասացի նայեք ես զբաղվում եմ սրանով ծանոթ եմ այս փաստերին գիտեմ այս իրողություններին վստահեցնում եմ ձեր ժողովրդի մեծ մասը ոչ դրա ժամանակը ունի ոչ դրա կարողությունն ու հնարավորությունը այդ ամբողջ իմանալու հա հիմա մենք խոսում ենք մեզ էլի մի քանի հազար մարդ կլսի բայց ինչի գիտեն ժողովուրդը շատ լավ գիտի թե պատերազմը մեղքով է արել Նիկոլը մեղք է Հարիֆին խաբեցին, այդ ամեն ինչը գիտի։ Սա չգիտի, նույն ժողովուրդը, չէ, ժողովուրդը էլ չգիտի։ Ցավոք սրտի պիտի հասկանանք, որ ժողովրդավարությունը լավ բան է, բայց ինքը անթերի չի։ Դա մեր լիքը թերություններ կան։ Ժողովրդավարությունը գործում է այն դեպքում, երբ որ քաղաքացին իրազեկ որոշում է կայացնում, ինքը պիտի լինի իրազեկված։ Արդյոք մենք կարողանում ենք բավարար չափով, օրինակ մեր քաղաքական ուժը բավարար չափով իրազեկի քաղաքացուն իր տեսակետները։ Օրինակի համար մենք ասում ենք, որ ասենք Ռուսաստանը այսօր սերտորեն համագործակցում է Թուրքիայի հետ եւ իր շահերը մեր շահերին չի համապատասխանում։ Ինչ էլ ճարեր ուզում եք ասել հայ-ռուսական եղբայրական, այսօր չի աշխատելու։ Եվ կարանք փաստեր բերենք, բայց հանրային հեռուստատեսությունը, որը նաեւ մեր փողերով, հարկերով է, վերջի անգամ երբ է կանչել այդ մեզ կոնկրետ ինձ
Խոսքը հանրայինի առաջինի մասին է։ Մի անգամ Սևրի Իսպանին կա 5-6 տարի, ինչվա Սերժ ժամանակ չէին կանչում իմել, որտեղ այս փաստեր կբեր։ Օրինակ վերջի փաստն այն է, որ Լավրովը դատապարտեց Ադրբեջանի կողմից զորավարժությունները, կներեք, Իրանի կողմից Ադրբեջանի սահմանին զորավարժությունները, այն պարագային, երբ որ Ռուսաստանը ձեն չէր հանում, երբ որ 7 անգամ մի ամսվա ընթացքում Թուրքիան ու Ադրբեջանը զորավարժություններ էին անում։ Այստեղ պարոն Պապյան հեշտ է մեղադրել Ռուսներին, բայց գոնե Իրանը փաստ է, բայց հա փաստ է, ընդունեցի ձեր, բայց Իրանը իր շահերը կարողանում է պաշտպանել եւ նաեւ Ռուսաստանը հասկանում է, որ կարող է խնդիրներ ունենալ հետո Իրանի հետ կամ Ադրբեջանն իր շահերը կարողանում պաշտպանել։ Հայաստանը ոչինչ չի անում։ Ավելին Հայաստանի տարածքը օկուպացնում են, սուվերեն տարածք, ինչպես իշխանություններն են ասում։ Իբրև թե Արցախը Հայաստանի տարածք չէր։ Ասենք Սև լիճը, Գեղարքունիքի հատվածը, ասում են դե հո մի լճի համար պատերազմ չենք սկսի։ Հիմա եթե քո ձեր մեր երկրի իշխանություններն են էս վերաբերվում, ինչ Լավրովը թուրը վերցնի, չէ, Լավրովը թուրը վերցնելու առ չի, եթե համարում է, որ զորավարժությունները ապակայունացնում են իրավիճակը, ուրեմն նման վերանաչառ վերաբերմունք պիտի լինի բոլոր երկրների նկատմամբ։ Խոսքը սրա մասին է։ Խոսքը սրա մասին է վերաբերում։ Իսկ ինչ վերաբերում է արդյոք մի, չգիտեմ, լճի կղզուց համակի, նայեք, ես մի օրինակ բերեմ, իմ անձնական կյանքից է եղել, որովհետև մեկը չի կասկածում, որ Դանիան եւ Կանադան ժողովրդավար երկրներ են, չէ՞, ամենաժողովրդավարներից մեկն են։ Դե Գրենլանդիա մեծ կղզին պատկանում է Դանիային, ու այնտեղ մի շատ փոքր կղզի, որտեղ ինչպես Նիկոլ Փաշինյանը կասեր, որ տարվա 8-ին ամիսը ձուն է այնտեղ, 8 չէ, տարվա 12 ամիսն է ձուն ու ոչինչ չկա։ Ու ոչ մի բան կառուցված չի։ Ոչ մի բան կառուցված չի, ոչ մի դոլարի ներդրում էլ չի արվել։ Ոնց եղավ Դանիան ինչ-որ հավակնություն ցուցաբերեց այդ փոքր կղզու վերաբերել։ Խոսքը Կանադայի մասին, այսինքն Կանադան աշխարհի երկրորդ երկիրն է, մոտ 10 միլիոն քառակուսի կիլոմետր է։ Այսինքն Կանադայի այդ հյուսիս 3 տարածքները 3.5 միլիոն քառակուսի կիլոմետր են, 130,000 մարդ չի ապրում։ Պատկերացնում եք, չէ՞, այսինքն 3.5 միլիոն, 3.5 միլիոնի համար ասեմ, որ Եվրոմիությունը 4.5 միլիոն է, պատկերացրեք, ինչ, այսինքն Եվրոմիության մեջ համարյա բոլոր երկրներն են, բացի Արևելյան Եվրոպայում 2 երկրն են։ Կանադան զոր կանեց, Կանադան նավատորմ ուղարկեց, Կանադան կռվի էր պատրաստ սեփական երկիրը պաշտպանելու Դանիայից։ Բաբա երկրի պետության իմաստը որն է, որ ասում ենք տարածքային ամբողջականության երաշխավոր, չգիտեմ ինքնիշխանության երաշխավոր եւ այլ դրա համար է։ Անկախ նրանից դա քո տարածքն է, անկախ նրանից դա քեզ պետքա թե պետք չի։ Հիմա կոնկրետ մեր փարագայում շատ տարածքներ գոնե այդ Գորիս կապանը հաստատ շատ պետք է այդ հատվածը, այդ ճանապարհը հատվածը, ուրիշ ճանապարհ ունենք, ինչ իմաստով։ Ոնց ինչի։ Չէ, նախ առաջին այդ ճանապարհը եթե վերակառուցվել, նախ հսկայական բազմամիլիոն ներդրում է, մեկ։ Երկրորդ աշխատատեղեր, ինչու մենակ ներդրումներն են կան։ Աշխատատեղեր կբացվեն տարածաշրջանում Մարդիկ կաշխատեն, ասֆալտ կանեն, ինչ վատ բան կա դրանում։ Չէ, վատ բանը հետևյալն է, դու տրամաբանությամբ կարելի ասել հիվանդությունը լավ է, որտեղ բժիշկներին աշխատանք է ապահովում, էլի, ինչ վատ բան կա, չէ, այստեղ ուրիշ խնդիր կա նախ հարցը հետևյալն է, որ այդ ճանապարհը ինչքան էլ ուզում է նորոգվի, ինքը ֆիզիկապես չի կարող Իրանից եկող այդ մեծ հատկապես կցորդներ ունեցող մեքենաներ չի անցնելու։ Ես վերջի 3 ամսվա ընթացքում 2-3 անգամ անցել եմ, չի լինելու այդ ճանապարհը, չի կարող։ Դա իրանցիների խնդիրն է, պարոն Պապյան։ Ոնց է իրանցիների խնդիրը։ Նախ այդ մեքենաները մեքենաները, չէ։ Չէ, նախ այդ բեռնափոխադրումները նաև բերում են մեզ համար։ Այ դուրս եկեք այս կողքի խանութներում եւ լիքը իրանական ապրանք կտեսնեք, սա մեկ։ Երկրորդը, այդ մեքենաները Հայաստանի տարածքով գնում են դեպի Վրաստան եւ Եվրոպա, նաև մենք դրանից օգուտ ունենք։ Այսինքն զուտ տնտեսական է, բայց նաև քաղաքական օգուտը կա։ Տեսեք, լարվեց Ադրբեջանի հետ Իրանի հարաբերությունները, թուրքերը իսկույն փակեցին իրանական բեռնատարների մուտքը Թուրքիա։ Սա նշանակում է, որ իրանք են բոլոր հասկանում, որ բեռնափոխադրումը չի կարող զուտ այսպես ձևական մանր տնտեսական հարց է, դա քաղաքական հարց է ի վերջո, անվտանգության հարց է։ Իրանը, որ այսօր ամեն ինչ անում է թույլ չտալու համար Զանգեզուրի վրայով, կամ ինչպես իրանք են ասում, Կովկասյան միջանցքը չփակվի, իրենք հասկանում են, որտեղ եթե հանկարծ փակվեց, ապա իրանք մնալու են թուրքերի բարի կամքին։ Իսկ թուրքի բարի կամքին իրանք մեզնից լավ գիտեն։ Պարոն Պապյան, ախր այստեղ մեղադրելու էլ չէ, պարոն վարչապետը ասեց, չէ, կառավարության նիստին, ասեց, երբ որ մենք այդ ճանապարհի հարցով զիջումներ էինք անում,
այդ Արցախի տարածքները զիջում են միջև, ասում ենք մոռացել ենք հաշվել, որ այդտեղ Իրան-Հայաստան միջպետական ճանապարհը բեռնափոխադրումների խնդիր կարող լինել։ Գիտեք, երբ որ ես մի հատ հոդված բան եմ գրում, ընկերոջս, կնոջս մեկին ասում եմ, մի հատ նայ, տես ինչ կասես, էլի, ինչ աշխա մոռացել էինք։ Դրա համար մասնագետներ կան։ Կազմում են, տալիս են, ասում եմ, մի հատ էլ կարդացեք, ինչ կավելացնեք, ինչ դրա համար էլ նման կարգի փաստաթղթերի համար ընդհանրակարգ կա շահագրգիռ նախարարությունների տեսակետներ վերցնել, հետո այնտեղ գլխամասային նախարարություն կա, քննարկում են, բայց ընդհանրակարգը որ ստեղծվել է ինչի համար, որ նման բան չլինի, շահը մոռացել էինք։ Մոռացել ենք, թե էլ կարամ ենթադրեմ, կրկնում եմ, ենթադրեմ, ինչ որ մեկին կաշառք էին տվել, որ այդ տողը չմցնեին այնտեղ։ Կամ ինչ որ մեկը շահագրգռված է, որ իրանական մեքենաները չկարողանան բեռնափոխադրում անեն մինչև Երևան, ինքը իր բեռնափոխադրող մեքենաները ուղարկի Մեղրի, ինչպես առաջարկում են, Մեղրիում մաքսազերծվի իրանական ապրանքը եւ ինքը այդ բեռները փոխադրի Մեղրիից Երևան։ Գուցե այդ գործարարն է շահագրգռություն ցուցաբերել եւ կաշառել որոշ ղեկավարների։ Դե տեսեք, հայկական բիզնեսը ծաղկելը պիտի խոքուց սպառողի լինի։ Դա հանգեցնելու է ինքնարժեքի բարձրացման մեկ, երկրորդն էլ դա նշանակում է, որ մենք եթե ընդունում ենք, որ Կապանգորիս հատվածը թուրքական է, բացի հայկական բիզնեսը ծաղկեցնում, մենք ծաղկեցնում ենք ադրբեջանական բիզնեսը, անդադ վճարումներ իրենց պիտի կատարենք։ Ես իհարկե վերջին հարցերը Նիկոլ Փաշինյանի աջակցի տրամաբանությամբ հարցերտվեց, որտեղ դե հասկանալի է, բանավեճը լինի էկրանից եկող այդ հարցերը դες տալու են եւ արդարացնելու են, բայց դուք տեսեք ինչ է կատարվում։ Իրանը փակում է ռազմական ինքնաթիռների համար, Ադրբեջանի ինքնաթիռների համար ճանապարհը, մենք գիտենք, որ Ադրբեջանը փորձ ունի քաղաքացիական ինքնաթիռներով զենք տեղափոխելու եւ հասկանալի է, նաեւ մասնագետները բացատրեցին, որ Իրանի տարածքով Ադրբեջանը նաեւ չի կարող զենք տեղափոխել, զորք տեղափոխել քաղաքացիական ինքնաթիռներով, որտեղ ցանկացած պահի Իրանը կարող է իջեցնել այդ ինքնաթիռը եւ ստուգել։ Այո, որտեղ Իրանը պայմանագիր ունեն երկկողմանի։ Չէ, դա միջազգային իրավունք է, բայց Իրանը ունի կործանիչներ, որոնք կարող է օդ բարձրացնել եւ պարտադրի իջնեն։ Մենք չունենք ոչ մի բան, մենք ինչ է օդ բարձրացնենք։ Ժամանակ էլ չենք ունենա, ընդհանրապես 5-3-4 րոպեում պետք է։ Հիմա այդ ֆոնին հենց իրանական կառավարության որոշման հաջորդ օրը պարզվում է, որ Հայաստանի օդային տարածքը բացվում է Ադրբեջանի ներքին չվերթների համար։ Սա շատերը դավաճանություն են անվանում, կուլիսային պայմանավորվածություն Ալիևի եւ Փաշինյանի միջեւ։ Դուք դիվանագետ եք, փորձառող, ընտրեք դուք բացատրեք ինչ է սա։ Ես կարծում եմ, որ սա սխալ է, որովհետև եթե մենք համարում ենք, որ Իրանը մեզ բարեկամ երկիր է, իսկ բարեկամ երկիր բոլոր խնդիրներով հանդերձ, բոլոր դժվարություններով հանդերձ ես Իրանում աշխատել եմ, այնտեղ դեսպանատուն եմ բացել, Իրանագիտեմ, ես այդքան վարդագույն վերաբերմունք չունեմ Իրանի մասին։ Ես գիտեմ այդ բոլոր խնդիրները, բայց դրանով բոլորով հանդերձ, այո, մեր ստրատեգիական շահերը համընկնում է։ Եվ Իրանը քայլ է արել, որ խնդիր ունի լուծելու։ Հիմա մենք բացելով կամ թույլ տալով, որ մեր տարածքը օգտագործեն օդային, մենք իջիկ ենք դարձնում իրանական քայլերը։ Սա է, այսինքն մենք դառնում ենք անվստահելի գործընկեր, անգամ չեմ ասում դա, անվստահ գործընկեր Իրանի համար, այսինքն Իրանը քայլ է անում եւ մենք մեր քայլերով չեզոքացնում ենք։ Խոսքը սրա մասին է, որը շատ սխալ է, որովհետեւ մենք Ադրբեջանի հետ հարաբերություններն է մեզ համար այսօր կարեւոր, թե Իրանի։ Միևնույն Ադրբեջանով դանով մենք չենք սիրաշահելու։ Հետո սկսեցին ինչ որ խոսակցություններ անընդհատ, որ ասում է Իրանը ինքը չէր թռնում, որպեսզի Հայաստանին նյութական վնաս տա։ Հա, Ադրբեջանը։ Այդ մարդիկ հաշվել են ամեն թռիչքի գինի ինչքան էր Հայաստանը ստանալու, որ վնասը ներկայացնում։ Մոտ $300 մասին է խոսքը, գնալ գալը։ Կիլոմետրը $1 է։ 150 կիլոմետր թռելն է, 150 կիլոմետր այն ուղղությամբ $300 Հայաստանին չվճարելով, ասենք Ադրբեջանը լուրջ մտածում էր, որ դա մեզ վնաս է տալիս։ Այս սրա մասին է խոսքը։ Մի հատ նայեք մեր իշխանության կատարած անկապ ծախսերը միլիոնավոր դոլարների եւ տասնյակ հազարավոր դոլարների, 250,000-ը
սուրճի փողը, մի падգամավորի ամսական սուրճի փողն է 250,000-ը։ Դա ավելի շատ է, քան մի թռիչքի վճարներ մեզ։ Հետևաբար դա այդպես չի։ Հետևաբար այդտեղ շատ ավելի քաղաքական խնդիր է։ Մյուս երբ որ ասում են միշտ էլ բաց է եղել, էլի սուտ են ասում, միշտ բաց չի եղել այդ ամբողջ, այնտեղ արկելքն էլ կա, որ ասում եղել են թռիչքներ, այո, եղել են թռիչքներ դեպի Բաքու, դեպի Երևան, բայց դրանք տարբեր միջազգային կազմակերպությունների հատուկ, բայց սովորական չարտերային թռիչքներ, որոնք օրինակ Թուրքմենստան, եղել է ժամանակ, ես ինքս Երևանից Աչքաբադ եմ թռել պետական պաշտոնական օդանավով Բաքվի վրայով։ Եղել է Որ համաձայնեցել են թռիչքա եղել։ Որ մասնագետներ այնտեղ բացատրեցին, որ սա միջազգային չվերջ է, սա ներքին, այո, սա ներքին էական տարբերություն։ Էական տարբերություն կա։ Սա վրա այսինքն այդ միջազգային օրենքը չի գործում։ Բան պապյան, հիմա մենք տեսնում ենք այսպեսի սինխրոն գործողություններ Ալիևի եւ Փաշինյանի։ Փաշինյանը ազգային ժողովում հայտարարեց, որ Շուշիում ներդրումներ չեն կատարել, դրաման էլ չենք ուզում պահել։ Նույն օրը կարծեմ անգամ ժամերը նույնը կարող է լինի։ Ալիևը արդեն Ադրբեջանում նորից խոսում է Շուշիի մասին, ասում է որ հայերին Շուշին պետք լիներ, ներդրումներ կանեն, չեն արել։ Շատերը կարծում են, որ կա շարունակում է պահպանվել կապը օպերատիվ Փաշինյանի եւ Ալիևի միջեւ։ Չեմ կարող ասել կա ուղղակի կապ, թե պարզապես կա ավելի վատ բան։ Մտածողության օրինակներից մեկն է, նույնը սա մտածողության նույնություն, բայց ընդհանրապես հասկանում եք, անհեթեթ այն պնդումը, որ եթե որևէ տեղ ներդրում չի արվել կամ որևէ տեղ, ասենք, դժբախտ է եւ դժբուխ, ուրեմն դիրաժարվեց։ Աշխարհի երկրների մեծ մասը, եթե երկրների, իրաց տարածքների մեծ մասը օգտագործված չի։ Նայեք Ռուսաստանը, չգիտեմ, նայեք Կանադան, Միացյալ Նահանգները, մի հատ նայեք Միացյալ Նահանգների կենտրոնական, այսինքն նահանգներում այնտեղ ինչ նոր սահմանություն։ Ամեն ինչ նայեք, այդպես տրամաբանություն չկա աշխարհում։ Անկամ եվրոպական երկրները, ինչա բոլորին թվում է, որ Ֆրանսիայի բոլոր քաղաքները, չգիտեմ, ներդրումներ ունեն, Իտալիայում։ Այսօր Իտալիայում քաղաքներ կա, քաղաքը գյուղը $1 են ծախում։ Ամբողջ գյուղ, որտեղ մարդ չի ապրում, ասում են արդու $1, բայց պարտավորություններ, որ դի վերականգնես եւ այլն։ Հիմա այդ իտալացիք հրաժարվում են այդ գյուղից, որովհետև այդտեղ մարդ չի ապրում կամ ներդրում չկա, ներդրում այսօր չկա, վաղը կլինի։ Իմիջիալից ասեմ, այդ կանադա-դանիական խնդիրը, որ առաջավ ես կանադական տեսակետն էի հարցնում, իրանք ասեցին, եթե եղանակները շարունակեն տաքանալ, 100 տարի հետո կարող է ձյունը հալ չի եւ այդտեղ ճանապարհները բացվի եւ օգտագործենք։ Տեսեք, երկիրը մտածում է կարողաներով, բայց 100 տարի հետոյի մասին։ Մեզ մոտ այդ մտածողությունը չկա։ Նայեք, այստեղ շատ կարևոր է Նիկոլ Փաշինյանի հիմնական մտածողությունն ինչ է։ Ինքը մտածում է Հայաստան ուժեղացնելու ճանապարհով երկիրը պահելու մասին, թե թշնամուն սիրաշահելով երկիրը պահելու։ Իմ կարծիքով երկրորդն է։ Ինքը մտածում է, ինքը կարծում եմ սխալ, ամենասխալ տեսակետի վրա, որ կարելի է սիրաշահել, գցնել թշնամուն եւ անդադ այսպես են ասում, մեզ խաղաղություն պետք է։ Այսինքն իրանք իսկապես թվում է, որ գցնանքը կարաբերի խաղաղության, դա ամենաուղիղ ճանապարհն է դեպի ռազմական բախում։ Պարզապես այսօր իրանք լուծում են Ադրբեջանն ու Թուրքիան իրենց խնդիրները, նորից եմ կրկնում, 7 զորավարժություն Հայաստանի սահմանների մոտ խաղաղասեր երկիրն անում, ամեն զորավարժություն դա տասնյակ միլիոնավոր դոլարների ծախս են։ Հարձակողական տիպ, ուրեմն ինչ որ մի բան են, չէ՞ իրենք մշակում։ Եվ շատ վտանգավոր է սա մեզ համար։ Շնորհակալ եմ, պարոն Պապյան։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Արա Պապյանի հետ, տեսություն կհանդիպենք։